Անկարան ու Բաքուն թույլ կտան արդյոք, որ Հայաստանը խաղաղության խաչմերուկ դառնա, Չինաստանից Հայաստան է հասել առաջին բեռնատարը։ Ադրբեջանը ու Հայաստանը որոշակի հաջողությունների են հասել պետական սահմանի հաստատման գործում, համաձայնեցված է սահմանի մոտ 12.7 կիլոմետր երկարությամբ հատվածը, Ալիևի հայտարարությունը։ Չեն լինի պարտադրումներ, միակողմանի զիջման թելադրանքներ, Բագրատ Սրբազանի հարցազրույցը միջազգային 40 լրատվամիջոցներին։ Հայաստան աշխարհակաղակական նոր մարտահրավերների առաջ Եվրամիությունում մեկնարկել են Եվրոպական խորհրդանի ընտրությունները։ Հեռախոսահամարների մեծ բազայի արտահոսք է եղել, ահազանգում են տեղեկատվական անվտանգության փորձագետները։ Բարի երեկո, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Անկարան ու Բաքուն թույլ կտան արդյոք, որ Հայաստանը դառնա խաղաղության խաչմերուկ, միջև քաղաքագետները վելուսում են նախագծի կարևորություն ու հաշվարկում դրա հնարավոր վտանգները ու ռիսկերը տարածաշրջանում, խաղաղության խաչմերուկի շրջանակում Չինաստանից Հայաստան է հասնում առաջին բեռնատարը։ Չին-ղազախական սահմանից ուղեբեռը Հայաստան տեղափոխած բեռնատարի վարորդը ներկայացնելով անցած ճանապարհ ստացած տպավորությունները նշել է, որ բեռնափոխադրումը տևել է 20 օր։ Նախագծի առանցքային իմաստը Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի և Իրանի միջև կոմունիկացիաների զարգացումն է, ճանապարհների, երկաթուղիների, հովակաշարերի, մալուխների, էլեկտրահաղորդման գծերի նորոգման, կառուցման ու գործարկման միջոցով։ Փորձագետները նկատում են, դեպի Եվրոպա բացվող դուռը իրականում Թուրքիայի համար է բացվող պատուհան դառնում։ Շանհայ, Ղազախստան, Ուզբեկստան, Թուրքմենստան, Իրան, Հայաստան. 20 օր շարունակ ճանապարհին գտնվող բեռնափոխադրողը Չինաստանից հասավ Հայաստան։ Սա իրականացվեց Հայաստանի կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ ծրագրի շրջանակում։ Հայաստանը նախատեսում այս ծրագրի շրջանակում 7 անցակետ տեղադրել Ադրբեջանի և Թուրքիայի սահմաններին, Ադրբեջանի հետ Տավուշում, Կայան գյուղի մոտ, Եղարքունիքում, Սոտք, Սյունիքում, Քարահունջի և Անգեղակոթի մոտ, Արարատում, Երասխ, Թուրքիայի հետ Շիրակի մարզում, Ախուրիկի և Արմավիրի մարզում, Մարքարայի հատվածներում։ Ֆինանսների նախարարության նախնական գնահատականներով խաղաղության խաչմերուկի ամբողջական կառուցումը 500 միլիոն դոլար կարժենա։ Այս նախագծի շրջանակում Հայաստանը նախատեսում է նաև մուտք գործել Հնդկաստան և Ծոցի երկրներ։ Ինչ վերաբերում է կոնկրետ չաբահարին, մենք այս պահին բավականին գործնական փուլ ենք մտել և կա աշխատանքային խումբ կառավարությունում վարչապետի որոշմամբ ստեղծված, որ ղեկավարում է հենց էկոնոմիկայի նախարարը, քաղաքական առումով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն չափազանց կարևորում է այս պրոյեկտին Հայաստանի Հանրապետության ներգրավումը, տեխնիկական առումով թե դա պետք է լինի առանձին մաքսային կայան չաբահարում, թե պիտի օգտվենք հնդկական արդեն իսկ գործողից, այս մասով քննարկումներ են ընթանում և որոշակի ուսումնասիրություններ են տեղի ունենում և վերջնական որոշումները մի քանի ամսվա ընթացքում կկայացվեն։ Քաղաքագիտական ու տնտեսագիտական համայնքը թերհավատորեն է վերաբերում կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկին։ Շատերը համարում են, որ այն տնտեսական էֆեկտ չի կարող ունենալ, քանի դեռ չկա անվտանգություն։ Կարծում եմ, որ հիմա ժամանակավրեպ է դրա մասին խոսել ընդհանրապես, որովհետև շատ երկար ժամանակ է պետք, որ երկու երկրները նախ կարողանան իրար հանդուրժել, հասարակությունները կարողանան հանգիստ վերաբերվել մեկը մյուսին և գործարարները այդ հարաբերությունները հաստատեն։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներն էլ համարում են, թե Հայաստանի կառավարության առաջ քաշած խաղաղության խաչմերուկ նախագիծը պետք է դառնա նաև տարածաշրջանի երկրների ռազմավարական գործընկերության ապագա թեմաներից մեկը։ Հարևան Վրաստանը, Իրանը ողջունել են Հայաստանի կառավարության ներկայացրած այդ նախագիծը, Ադրբեջանն ու Թուրքիան հայտարարել են, որ այն իրենից հետաքրքրություն չի ներկայացնում։ Ալիևն օրինակ խաղաղության խաչմերուկը համարել է թղթի կտոր առանց Բաքվի հետ պայմանավորվելու։ Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը դրական գնահատեց այն, ներկայացնելով այդ նախագծի շրջանակում Հայաստանում իրականացվող խոշոր ծրագրերը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։
Ադրբեջանը ու Հայաստանը որոշակի հաջողություններ են հասել իրենց պետական սահմանների հաստատման հարցում, համաձայնեցված է պետական սահմանի մոտ 12.7 կիլոմետր երկարությամբ հատվածը։ Բանակցությունների միջոցով Ադրբեջանին են վերադարձվել Ղազախի շրջանի 4 գյուղերը։ Եգիպտոսի նախագահի հետ Կահիրեում հրավիրված մամուլի ասուլիսում այսօր հայտարարել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Միջազգային 40 լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ կայացած մամուլի ասուլիսում Բագրատ Սրբազանի թիվս այլ հարցերի անդրադարձել է նաև ԵՀԿ Միսկի խմբի առաքելությանը ու ԱՊԿ-ի հետ Հայաստանի հարաբերություններին։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանն ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր իրավապայմանագրային հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, որոնք այսօր մեղմ ասած լավ վիճակում չեն։ Ու շատ բնական է, որ մենք այս փուլում գտնվում ենք այդ հարաբերությունների, կարելի ասել, չգոյության պայմաններում։ Սրբազանը նաև նշել է, որ շարժման աջակիցների համար առանցքայինը հայկական օրակարգ ու Հայաստանի Հանրապետության շահն է։ Առանց երաշխավորների այս պարագային արդեն ստեղծված ԵՀԿ Մինսկի խմբի ներկայությունը չափազանց կարևոր է։ Միջազգային երաշխավորները արդեն իսկ գոյություն ունեցող հարթակը այդ ամրագրումը կկատարի և նաև բանակցությունները կընթանան ավելի թափանցիկ և վստահելի մակարդակի վրա։ Չեն լինի պարտադրումներ, սպառնալիքներ, միակողմանի զիջման թելադրանքներ, այնինչ այսօր տեղի ունեն։ Եվ այդ պատճառով էլ Ադրբեջանը հավանաբար ցանկանում է վերացնել այդ միջնորդական կամ երաշխավորների առաքելությունը, վերացնել ընդհանրապես և ընդհանալ այն նույն ճանապարով, ինչ որ հիմա գոյությունն է, առանց բանակցությունների, նորից եմ կրկնում։ Սա շատ կարևոր հանգամանքը, որ պատրանքը իմիտացիան տրված է, թե բանակցություններ կան, բայց խորքում բանակցություններ գոյություն չունեն։ Այսօր ավտոերթով իր աջակիցների հետ Վանաձոր հասած Բագրատ Սրբազանը հանրահավաք է անցկացնում, Սպիտակում բնակիչները նրան աղուհացով են դիմավորել։ Վանաձորայից առաջին իսկ պահին Բագրատ Սրբազանը ողջունի խոսք է ուղել քաղբան Տարկյալ Մամիկոն Ասլանյանին, Վանաձորի ընտրված քաղաքապետին, որը տևական ժամանակ է կալանքի տակ է։ Եվրամիությունում մեկնարկել են եվրոպական խորհրդանի ընտրությունները, որոնք անցկացվելու են մեկ փուլով, քվեարկություն իրականացվում է քաղաքական կուսակցությունների կամ կոալիցիաների կողմից առաջադրված թեկնածուների ամբողջական ցուցակներով։ Ձայների 5%-ը չհավաքած ուժերին եվրախորհրդանում հայտնվել չի հաջողվի։ Եվրոպական խորհրդանի այսօրվանից մեկնարկած ընտրությունները շարունակվելու են մինչև հունիսի 9-ը։ Միացյալ Նահանգներում էլ թե ժունախնդրական դրամադրությունը։ Ասել է, թե աշխարհի ուժային կենտրոններում կախտեսվող քաղաքական հնարավոր վերադասավորումները վճռորոշ ազդեցություն կունենան նաև աշխարհակաղակական իրավիճակի վրա։ Մեր տարածաշրջանում էլ Իրանն է պատրաստվում նախագահական ընտրությունների, ձեռքերը ծալած չեն նստում նաև Հարևան Վրաստանում։ Այնտեղ էլ արդեն այսօրվանից են պատրաստվում աշնանկայանալիք խորհրդանական ընտրություններին։ Ստացվում է անցումային շրջան է անկախատեսելի վերջ Չաբանով։ Օրինակ, եթե ԱՄՆ-ում հաղթի Տրամփը, պարզ է, որ հետ սովետական տարածք արդեն ԱՄՆ-ի համար ընդհանրապես առաջնահերթություն չի լինել։ Եվ այն օգնությունը, որ Ուկրաինան ստան մեր Բայդենի ժամանակ չի ստանա, այն ուշադրությունը, որ ԱՄՆ-ն ուներ Հարավային Կովկասի հանդեպել, չի լինի եւ այլն։ Աշխարհում եւ տարբեր երկրամասերում ավելի շատ պատերազմական իրավիճակ է եւ հակամարտություններ են տեղի ունենում, դա բնականաբար իր բացական ազդեցություն է թողնում Կովկասյան տարածաշրջանի վրա եւ ամենաշատը մեր տարածաշրջանի վրա իր ազդեցություն ունի, այնինչ տեղի ունենում մերձավորալևելքում եւ այնինչ հիմա տեղի ունենում Ուկրաինայում։ Քաղաքական կուրսի փոփոխության դեպքում կփոխվի նաև ռուս-ուկրաինական պատերազմի սցենարը, վերջը մոտ կլինի։ Ազդեցության գոտին միմյանց միջև կիսելու հին մեթոդներն այլևս արդիական ու գործունակ չեն։ Գերտերությունները հիմա առաջնորդվում են բացառապես սեփական շահով։ Միջազգայնագետ Սերգեյ Մելքոնյանի համոզմամբ Հռչյայի նորը, երբ արևմուտքը կփորձի ձերբազատվել ավելորդ գլխացավանքից ու այլևս նույն ակտիվությունը չի դրսևորի ռուս-ուկրաինական հակամարտության գոտում։ Հավաքական կամ ոնց Ռիչարդ Սաքվան ասում է, քաղաքական արևմուտքի հիմնական նպատակը դա ռազմավարական պարտություն Ռուսաստանը պիտի կրի։
ու բոլորը արդեն եկան կամ հասկանաց այն զրակացիան, որ այն ռազմավարական պարտությունը Ռուսաստանը չի կրելու։ Գանք Կովկաս, այստեղ էլ ոչինչ միանշանակ չէ։ Գերտերությունները փորձում են հողամուր պահել իրենց ոտքերի տակ։ Ռուս-վրացական երկխոսությունը գրեթե բացակայում է այս փուլում Վրաստան-Ռուսաստան մտերմության մասին խոսելն անիմաստ է։ Ամեն դեպքում ըստ Մելքոնյանի արևմուտքը հիանալի գիտի, Հայաստանն առանց Վրաստանի քիչ է Կովկասում ամուր դիրքեր ունենալու համար։ Որովհետև կա երկու ճանապարհ, ոնց ես դու հասնում Հայաստանի, կամ Վրաստանով, կամ Թուրքիայով։ Եթե Վրաստանը դառնում է, ասենք ասեմ, արդեն խնդրահարույց Եվրոպայում, մնում է Թուրքիան։ Հետևաբար Եվրոպան պիտի աշխատի, որ Հայաստան-Թուրքիա սահմանը բացվի, որտեղ Հայաստանը կլինի landlock, ցենց փակված վիճակում, ոնց ինքը կարա լինի ինչ որ պրոեվրոպական կամ ԵՄ կանդիդատի ստատուս ստանա։ Հայաստանի սահմանին իրականացվող սահմանազատման ու սահմանագծման գործընթացն էլ չի ավարտվում միայն հայ-ադրբեջանական հարաբերություններով, բնդում են քաղաքագետները։ Ասում են, միջազգային երաշխավորների ներկայությունը լիովին կփոխեր գործընթացի դրամաբանությունը, պետք էր զգույշ գործել։ Ունենալ հստակ օրակարգ, ոչ թե խաղալ այն քաղաքարտերով, որոնք ունեն տարածաշրջանում գերտերությունները, այլ սեփական օրակարգ հաշվարկել, բնականաբար հաշվի առնելով այդ գերտերությունների քաղաքականությունը։ Քաղաքագետները նկատի ունենալով աշխարհում ընթացող վերադասավորումները նշում են, որ Հայաստանն այս փուլում հուսալի գործընկերների կարիք ունի։ Այդ իսկ պատճառով էլ պետք չէ, որ հարաբերությունները փչացնի խոշոր տերությունների հետ։ Տիգրանուի Գուրղինյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում կայացած քվեարկությամբ Հայաստանը ընտրվել է ՄԱԿ-ի տնտեսական և սոցիալական խորհրդի անդամ 2025-2027 թվականների ժամանակահատվածի համար։ Հայաստանի արտգործնախարարությունի շնորհակալություն են հայտնել գործընկեր պետություններին Հայաստանի ցուցաբերած աջակցության համար։ Այսպիսով Հայաստանը հանձնարու է նպաստելու միջազգային համագործակցությանը կայուն զարգացման 2030 օրակարգի իրականացման ուղղությամբ, ասված է արտգործնախարարության հայտարարության մեջ։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է և կհանդիպենք քիչ անց։ Հյուսիսային Օսիայի տարածքում ռուսական հոպը ուկրաինական 3 ԱԹՍ է խոցել։ Կոպենհագենում հարձակվել են Դանիայի վարչապետի վրա։ Հեռախոսահամարների մեծ բազայի արտահոսքը եղել է, հազանգում են տեղեկատվական անվտանգության փորձագետները։ Գիտության թանգարանում բացվել է Հայաստան 1-ին նվիրված տաղավար։ Եվ Սևանավանքում ինտենսիվ տեղատարապ է, հանրապետության գետերում սպասվում է ջրի ելքերի մեծացում։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուսական հոպի միջոցները հյուսիսային Օսիայի հանրապետություն Ալանիայի տարածքում ուկրաինական անօթաչու թռչող սարքեր են խոցել։ Նախնական տեղեկություններով խոցված 3 անօթաչուները ուղարկվել են ուկրաինական կողմից ռազմական օդանավակայանը վնասելու նպատակով։ Հյուսիս Ատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Ստոլտենբերգը Շվեդիայի վարչապետի հետ ասուլիսում մանդադարձել է նաև ռուս-ուկրաինական հակամարտությանը, մեջբերելով Կրեմլի առած հայտարարություն այն մասին, թե Ուկրաինային զենք մատակարարող արևմտյան երկրները պարտավոր են դիտակցել, որ Ռուսաստանը կարող է իր հերթին զենք տրամադրել արևմուտքի թշնամի երկրներին, նշել է միջազգային իրավունքի համաձայն սեփական պաշտպանության համար Ուկրաինան էլ կարող է հարվածել Ռուսաստանի ռազմական թիրախներին։ Վլադիմիր Պուտինը Սանկտպետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի լիագումար նիստից հետո հայտարարել է, որ ռուսական կողմը ավելի քան 20 անգամ ավելացրել է զինամթերքի արտադրությունը, իսկ ավիացիոն տեխնիկայով բազմիցս առաջ է անցել հակառակորդից։ Նա նաև նշել է, որ Ռուսաստանի զինված ուժերը ոչ միայն փորձ են ձեռք բերում, այլ բարձրացնում են արդյունավետությունը, իսկ երկրի պաշտպանական արդյունաբերական համալիրը ցուցադրում է իր արդյունավետ գործունեությունը։ Իսրայելի պաշտպանության բանակը ցախալը հայտնվել է հակամարտությունների ժամանակ երեխաների նկատմամբ բռնություն գործադրողների սև ցուցակում։ ՄԱԿ-ում իսրայելի մշտական ներկայացուցիչը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն է այդ մասին պաշտոնապես ծանուցել։ Guardian պարբերականի տեղեկացմամբ Գազայի հատվածում 8 ամիս տևող պատերազմի ընթացքում 36,500 զոհված պաղեստինցիներից ավելի քան 13,000-ը երեխաներ են։ Դանիայի վարչապետը Կոպենհագենի Կուլտորվետ հրապարակում ենթարկվել է հարձակման, կառավարության ղեկավարի գրասենյակից տեղեկացնում են, որ վարչապետի վրա հարձակված տղամարդը ավելի ուշ ձերբակալվել է։ Հարձակման դրդապատճառը ու հարձակվողի ինքնությունը դեռևս մնում է անհայտ։
Գետ-կոնտակտը, որը թուրքական հավելված է, պատուհաս է դարձել հայաստանցիների գլխին։ Մասնագետները հազանգում են հեռախոսահամարների մեծ բազայի արտահոսք է եղել, սակայն ինչպես պարզվում է, արտահոսքի պատճառը ոչ թե բջջային օպերատորների մեղավորությունն է, այլ մարդկանց թվային անվտանգության կանոնների անգիտությունը ու անիրազեկությունը։ Հեռախոսահամարների մեծ բազայի արտահոսք է եղել, ահազանգում են տեղեկատվական անվտանգության փորձագետներն ու տեղեկացնում, այդ համարներից 280,000-ը հայկական բաժանորդների բջջային կոդով է, ինչը նշանակում է, որ հայաստանցիները նույնպես թիրախում են։ Ոլորտի մասնագետ Լևոն Իսաջանյանի համոզմամբ դա Գետ-կոնտակտ հավելվածի բազան է, որտեղ հստակ երևում է, թե որ անձինք են օրինակ հատուկ ծառայությունների աշխատակից։ Իրանից ներկայացնում է այնպիսի տվյալներ, որոնք որ 101% հավանում կամիցնան, կարա են դուրս եկած լինեին մարդկանց հեռախոսների կոնտակտային լիստերի մեջ, թե ինչպես են մարդիկ տարբեր համարների տակ գրանցում իրենց կոնտակտների անուններ։ Ռիսկ է նա, որ օրինակի համար ըստ հեռախոսահամարի շանս կա, որ եթե ինչ-որ անձ լինի ումով, որ ինչ-որ մեկը հետաքրքրվի, կարող է այդ տվյալները բանանի, հա, իդենտիֆիկացնել։ Նման օրինակ արտահոսքերը նրանով են առանձնահատուկ, որ տեղ երևում է մարդկանց աշխատանքային կապվածությունը, չգիտեմ, մասնակիցացումը, պաշտոնը, հա, դա նշանակում է, որ այդ մարդիկ կարող են թիրախավորվել թշնամի պետությունների հատուկ ծառայությունների կողմից։ Իսաջանյանի տեղեկացմամբ տվյալները վաճառվում են հատուկ մասնագիտացված տեղերում, որտեղ տարբեր նպատակներով են դրանք ուսումնասիրվում։ Տեղի ունեցած արտահոսքի մեղավորը ոչ թե բջջային օպերատորներն են, այլ մարդկանց թվային անվտանգության հիգիենայի կանոններին չհետևելը։ Իսկ ինչպես է անհրաժեշտ պահպանել տեղեկատվական անվտանգության կանոնները։ Նախ պետք է զերծ մնալ Գետ-կոնտակտ ծրագիրը ներբեռնելու գայթակղությունից, իսկ ներբեռնված լինելու դեպքում անմիջապես հեռացնել։ Այդ հավելվածը հնարավորություն է տալիս պարզելու, թե ում է պատկանում տվյալ հեռախոսահամարը։ Եթե դուք առաջի անգամ ներբեռնում եք ձեր հեռախոսի մեջ, առաջի անգամ հարցնում է, թույլ կտաս, որպեսզի մոտ գործեմ օրինակի համար կոնտակտների բազա։ Եթե թույլ ես տալու ձեր մոտի տվյալները, ինչը որ կա, ուղարկում է անպայն իրանց սերվեր։ Եթե ծրագրային ապահովման մշակողը ենթարկվի հարցակում անգամ ինչ-որ մոտ խոցելիություն ունի, որոնց միջոցով հնարավոր է տվյալները ստանալ չարտոնագրված անձանց կողմից, իրենք կարող են դա ստանալ։ Կիբերհանցագործները, չգիտեմ, թշնամիները արդեն մի բան գիտեն ձեր մասին, դա իրենց գործը կրկնակի հեշտացնում է։ Երբ որ ճշմարտանման է ավելի հնչում սոցիալական իրավունքների հարձակումը, երբ որ քո մասին արդեն ինչ-որ մի բան գիտեն, որ թվում է, որ ուրիշ մարդ պիտի չիմանար, դուք ավելի հակված եք լինում վստահ։ Պետք է ձեռնպահ մնալ նաև կասկածելի հավելվածներ ծրագրերի ներբեռնելուց, դրանք որպես կանոն տեղորոշման տվյալներին, կոնտակտներին, տեսանյութերին ու լուսանկարներին հասանելիություն են պահանջում։ Մասնագետները հորդորում են չգրանցվել նաև այն կայքերում, որոնք պահանջում են գրանցում սոցիալական ցանցերի էջերի միջոցով։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Հայաստանում հավաքված, թեստավորված ու տեզերք ուղարկված Հայասատ 1 Արբանյակ ապացուցեց, որ մեր երկրում գիտությունը ապագա ունի։ Ինժեներական քաղաքի գիտության և տեխնիկայի թանգարանում կայացած հայրենական առաջին Արբանյակի Հայասատ 1-ին նվիրված ցուցադրության բացման հանդիսավոր արարողությունը դրա վառ ապացույցն է։ Իլոն Մասկի SpaceX ընկերության Falcon 9 հրթիռով 2023-ի դեկտեմբերի 1-ին տիեզերք ուղևորվեց Հայաստանում ստեղծված առաջին Արբանյակը, որի մասին բազումքի մասնագետները տարիներով էին երազել։ Այսօր արդեն երազանքը իրականություն դարձրած մասնագետների նկարները Վիկտոր Համբարձումյանի, Հովհաննես Ադամյանի և նշանավոր այլ գիտնականների կողքին են հայտնվել, նշանավորելով գիտատեխնիկական ավանդույթների վերադարձը, որի ապացույցը գիտության թանգարանում Հայասատ 1 Արբանյակի ամբողջ նախագիծը ընթացքն ու իրականացումը ներկայացնող այս տաղավարն է։ Սա մեր համար սրդի մոտ է, որովհետև մենք առաջին անգամով Հայաստանում սարքեր ենք Արբանյակ, լրիվ, այսինքն լրիվ համակարգ, տիեզերական համակարգ, որ ինքը մեր հայկական ցերքերով և մետկերով մշակեր ենք ու հաջողությամբ թրծուցեր ենք տիեզերք ու հիմա ինքը վերևից աշխատում է։ Տաղավարում ցուցադրված է նաև 2013 թվականին գրված «Դարերի խորքից դեպի տիեզերք» գիրքը, որի հարևանությամբ փոքրիկ QR կոդն է, որն էլ հնարավորություն է տալիս լսել Արբանյակի ստացած ձայնային ազդանշանն ու դիտել դրան կցված տեսանյութը, ու հանկարծ թվացյալ ռադիոաղմուկի միջից հնչում է Կոմիտասի կաքավիկը։
Ավետիկ Գրիգորյանը միշտ է հավատացել ու վստահ եղել, որ տիեզերքը կարող է հնչել հայերեն։ 35 տարի անց արկա խոչընդոտների հաղթահարումից հետո երազանքը ի վերջո կյանքի է կոչվել։ Շատ կարևոր է գտնվել այս տեսակ թանգարանում, որտեղ տեսնում ենք լեգենդար դեմքեր են ու շատ անսովոր զգացողություն է, երբ որ քո նկարը տեսնում ես հանկարծ այդ տեսակ թանգարանում։ Շատ անսովոր, բայց իրոք արժեքավոր գործ է արվել։ Հայասաթը հավաքվեց ու թեստավորվեց հայ մասնագետների կողմից աշխարհին ցուցադրելու համար երկրի կարողությունն ու միջազգային տիեզերական հետազոտությունների եւ տեխնոլոգիաների զարգացման գործում ներդրում ունենալու ներուժը։ Գիտության թանգարանը մի հարկի տակ էր մեկտեղել թանգարանի եւ ինժեներական քաղաքի ղեկավարությանը, Հայասաթ թիմի անդամներին ու պաշտոնատար անձանց։ Արդեն կան գիտահետազոտական լաբորատորիաներ եւ սա իհարկե նաև նախանշում է, որ մենք դուրջ ենք տրամադրված աջակցելու Հայաստանում նման գործընթացում զբաղվող կենտրոն։ Հայասաթ 1 նախաձեռնությունը իրականացվել է բազմուկ տիեզերական հետազոտությունների լաբորատորիա եւ գիտական նորարարության եւ կրթության կենտրոն հիմնադրամների համատեղ ջանքերով։ Խորհրդային միության փլուզումից հետո ավելի քան 30 տարի անց անկախ Հայաստանը նրանց շնորհիվ վերադարձավ տիեզերք, ապա ցուցելու, որ Հայաստանը տիեզերքում ամրագրված հստակ տեղ ունի։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Ադրբեջան-Լատվիա դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը ադրբեջանցիները նշանավորել են հյուրովի։ Ռիգայում բացված ցուցահանդեսում իբրև ադրբեջանական ներկայացվող գորգերու մարկանշանները, կենթանիների եւ թռչունների պատկերները, դեկորատիվ ձևավորման մեջ կիրառված կոմպոզիցիոն նախշերը իրականում հայկական գորգագործության մշակույթի բաղադրիչներն են։ Սակայն ուրիշի ստեղծած մշակութային կոթողները ու տարբեր ճյուղերի ստրցրած մշակութային գողոնը սեփականը ներկայացնող Ադրբեջանի համար սա արդեն ձեռագիր է։ Ավելին, այս հեքարտ է դառնում հայկական գորգարվեստի գանձերի վերծանում Սվետլանա Ավդիշյանի ռեպորտաժում։ Հայկական գորգարվեստի գանձերը ադրբեջանականացվում են Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում։ Տեղի դեկորատիվ արվեստի եւ դիզայնի թանգարանում մայիսի 16-ից բացված ադրբեջանական գորգեր հիշողության գենետիկական կոդը խորագրով ցուցահանդեսի հիմնական ցուցադրությունն ընդգրկում է Արցախի եւ Հայաստանի տարբեր շրջանների հայկական գորգերը։ Ազգագրագետ Աշխունջ Պողոսյանի վստահեցմամբ ցուցադրությունում ներառված Գուհար անվանումով գորգի կրկնօրինակը հայկական դասական վիշապագորգերի Գուհար ենթախմբին է պատկանում։ Գուհար գորգը ընդհանրապես շատ հայտնի գորգ 1680 թվականին գործել այդ գորգը, հայատար գրություն կա, գործողի անունն է Գուհար։ Այդ պատճառով էլ գորգը մասնագիտական շրջաններում հայտնի է հենց Գուհար անունով։ Գորգի գեղազարդման այդ համակարգը բնորոշ է Արցախին և Սյունիքին։ Ցուցահանդեսում ներկայացված են ադրբեջանական Ադրխալչա ընկերության գորգերը։ Գորգագործությամբ զբաղվող այս ընկերությունն առաջին անգամը չէ, որ արտատպում է հայկական գորգերի գրեթե բոլոր զարդանախշերը։ Կրկնօրինակում են Սյունիքի եւ Նախիջևանի Գողթնգավառի Որոտան տիպի գորգը, Շիրվանի գորգերը, ինչպես նաեւ Արցախի Ջրաբերդի հայկական ֆեոդալական իշխանության գորգագործական կենտրոնից ծերված Արծվագորգերը։ Նախ կոպիաները հին գորգերի, կան նաեւ գորգեր, որոնք ուղակի կրկնօրինակ են արցախյան գորգերի։ Կան գորգեր, որոնք դիզայները սենս էկլեկտիկա է արել են, խառնել է տարբեր բաներ իրանախազներ, գույներ են փոխել, ոչ բերել են ժամանակակիցին ավելի։ Մեկ այլ օրինակ էլ Ջրաբերդ անվանումով հայտնի գորգն է։ Այն հատկապես բնորոշ է Արցախի Ջրաբերդ գավառի գորգագործական կենտրոններին։ Այս գորգի հիմնական առանձնահատկությունը խաչաձև առանցքով ճաճանչազարդ հորինվածքն է, որը նաև 16-ից 18-րդ դարերով թվագրվող հայոց դասական վիշապագորգերի գեղազարդման համակարգերի հիմնական նմուշներից է։ Այդ որ ասեց, ասնեմ Ջրաբերդ, թուրքերը դա ներկայացնեն Ջրաբերդ անունով։ Ջրաբերդը Ջրաբերդ գավառի մեր հայոց Արցախ նահանգի Ջրաբերդ գավառի պատմական անվանումն է։ Գորգագործական կենտրոններում հայտնի էին Ջրաբերդ կամ Ջրաբերդ կամ Ջրաբերդ անունով, դա ինքնըստինքյան արդեն ցույց է տալիս, մատնանշում է դրանց ցակման վայրը։ Լատվիայում Ադրբեջանի Հանրապետության դեսպանատան եւ Ադրխալչա գորգագործական ընկերության գործակցությամբ բացված ցուցահանդեսը նվիրված է Ադրբեջանի եւ Լատվիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը Ստատման 30-ամյակին։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։
Եվ այս թողարկման վերջին լուրը Սևանավանքում այսօր տեղատարապ է ավելի վաղ շրջակա միջավայրի նախարարությունը նախաձեռնել է, որ Սևսովի շրջաններից ակտիվ ցիկլոնի ներթափանցման պայմանավորված շրջանների մեծ մասում այսօր ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում անձրևները կլինեն սովորականից ավելի ինտենսիվ։ Հանրապետության գետերում սպասվում է ջրի ելքերի մեծացում, Դեբեդ Աղստև գետերի ավազաններում և Սևանալճի հարավային ափի գետերում զգալի։ Լրահոսը Արմենիայի եթերում սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։